մենք այստեղ ունենք 3 ֆունկցիա, եւ այս տեսանյութում մենք պետք է հասկանանք, թե սրանցից որն է զույգ, որն է կենդ եւ որն է ոչ մեկը, որ զույգ եւ ոչ էլ կենդ։ Եվ արի դրա համար հիշենք, որ երբ մենք ասում ենք, որ ինչ-որ ֆունկցիա զույգ է, արի այստեղ գրենք, եթե մեր ֆունկցիան զույգ է, ապա f-ը -x-ում այս արժեքը, ֆունկցիայի արժեքը -x-ում հավասար է ֆունկցիայի արժեքը x-ում։ Այսինքն f-ը x-ում նույնն է ինչ որ f-ը -x-ում։ Լավ, իսկ երբ որ ֆունկցիան կենդ է, կենդ, ապա ֆունկցիայի արժեքը -x-ում հավասար է -ֆունկցիայի արժեքը x-ում։ Ահա։ Իսկ եթե մեր ֆունկցիան ոչ կենդ է եւ ոչ էլ զույգ, ապա այս երկու հավասարություններից ոչ մեկը ճիշտ չէ մեր ֆունկցիայի համար։ Լավ, դե հիմա արի քննարկենք հաշ x-ը։ Մենք այստեղ պետք է հաշվենք հաշի արժեքը -x-ում։ Հաշի արժեքը -x-ում հավասար է -10 անգամ -x-ի 11, աստի ջան, գումարած -x-ի 9, աստի ջան, հանած -x-ի 3, աստի ջան, եւ գումարած 7 անգամ -x։ Այստեղ մենք x-երի փոխարեն դրեցինք -x։ Եվ մենք կարող ենք ասել, որ սա հավասար է, տես այստեղ -x-ի 11 աստի ջանը նույնն է ինչ որ -x-ի 11 աստի ջանը, տես այսա նույն է ինչ որ -x-ի 11 աստի ջան։ Այս մինուսը մենք փակագծից դուրս ենք անում։ Եվ տես, արի այստեղ գրեմ, թե ես նորին ճարեցի։ Տես, եթե ունենանք -x-ի 3 աստի ջան, -x-ի 3 աստի ջան, ապա սա նույն է ինչ որ -x-ի 3 աստի ջանը, եւ -x-ի 7 աստի ջանը նույնն է ինչ որ այս մինուսը հանենք փակագծից դուրս, այսինքն -x-ի 7 աստի ջան։ Որովհետեւ տես, քանի որ մեր այս աստիճանացույցը կենդ թիվ է, ապա մեր -x-ի կենդ աստիճանը կստացվի -x-ի այդ կենդ աստիճանը։ Դե արի հիմա այս սրանք ջնջեմ։ Եվ այստեղ մենք գրենք, որ այս -x-ի 9 աստիճանը նույնն է ինչ որ -x-ի 9 աստիճան, այստեղ մենք մինուսը փակագծից դուրս ենք անում։ Այստեղ այս -x-ի 3 աստիճանը նույնն է ինչ որ -x-ի 3 աստիճան, եւ այս -x-ը նույնն է ինչ որ -x-ը, սա ես նորից չեմ գրի։ Եվ այստեղ կստացվի -10 անգամ -x-ի 11 աստիճան, որը հավասար է հենց դրական 10 անգամ x-ի 11 աստիճան։ Այստեղ մենք ունենք գումարած -x-ի 9 աստիճան, որը հավասար է հանած x-ի 9 աստիճան, հետո ունենք հանած -x-ի 3 աստիճան, որը նույնն է ինչ որ գումարած x-ի 3 աստիճան, եւ այստեղ մենք ունենք գումարած 7 անգամ -x, որը նույնն է ինչ որ հանած 7x։ Այստեղ տես, մենք ստացանք այս նույն հաշ x-ը ուղղակի հակառակ նշանով։ Տես, այստեղ մենք ունենք -10x-ի 11 աստիճան, իսկ այստեղ 10x-ի 11 աստիճան։ Այստեղ մենք ունենք դրական x-ի 9 աստիճան, իսկ այստեղ բացասական x-ի 9 աստիճան, եւ այդպես շարունակ։ Ուրեմն սա նույն է, ինչ որ մեր -hx-ը։ Մենք ստացանք, որ h-ը -x-ում նույնն է ինչ որ -h-ը x-ում, եւ սա համապատասխանում է մեր այս կենդ ֆունկցիայի սահմանմանը։ Ուրեմն մենք կարող ենք ասել, որ hx-ը կենդ ֆունկցիա է, hx-ը կենդ է։ Լավ, հիմա արի տեսնենք, թե ինչպիսի ֆունկցիա է f(x)-ը։ Այստեղ արի միանգամից հաշվենք f-ի արժեքը -x-ում։ Սա հավասար է -7 անգամ -x-ի 6 աստիճան գումարած 3 անգամ -x-ի 4 աստիճան հանած 9 անգամ -x-ի քառակուսի, եվ այստեղ գումարած 8։ Գումարենք, արի այստեղ ներքևից գումարենք 8։ Սա հավասար է տես -x-ի 6 աստիճանը, այստեղ քանի որ մենք ունենք զույգ աստիճանացույց, այս մինուսը կարող ենք էլ չգրել,
որովհետև մինուս x-ի օրինակ քառակուսին հավասար է x-ի քառակուսի։ Այդտեղ այդ մինուսը ոչ մի դեր չի խաղում։ Ուրեմն այս մինուս x-ի 6 աստիճանը նույնն է, ինչ որ հենց x-ի 6 աստիճանը։ X-ի 6 աստիճանը։ Եվ այստեղ մինուս x-ի 4 աստիճանը նույնն է, ինչ որ x-ի 4 աստիճանը։ Եվ մինուս x-ի քառակուսին նույնն է, ինչ որ x-ի քառակուսին։ Իսկ 8-ը մնում է հենց նույնը։ Ուրեմն մենք կունենանք մինուս 7 անգամ x-ի 6 աստիճան գումարած 3 x-ի 4 աստիճան հանած 9 x-ի քառակուսի գումարած 8։ Եվ ինչպես տեսնում ես, սա հենց նույնն է, ինչ որ մեր f(x)-ը մինուս 7 x-ի 6 աստիճան գումարած 3 x-ի 4 աստիճան հանած 9 x-ի քառակուսի և գումարած 8։ Ուրեմն մեր f-ը մինուս x-ում, արի այստեղ գրենք, որ f-ը մինուս x-ում հավասար է f-ը x-ում։ Ուրեմն մենք կարող ենք ասել, որ այս մեր f(x)-ը բավարարում է զույգ ֆունկցիայի սահմանմանը։ Հետևաբար մեր f(x)-ը զույգ ֆունկցիա է։ Այստեղ կարող ենք գրել, որ հետևաբար, սա մեր հետևաբարի նշանն է։ f(x)-ը զույգ է։ f(x)-ը զույգ է։ Դե դե սա տրամաբանական է, որովհետև մենք այստեղ ունենք զույգ ֆունկցիաների գումար։ Տես, x-ի 6 աստիճանը զույգ ֆունկցիա է, մենք դա գիտենք, որովհետև մինուս x-ի 6 աստիճանը նույնն է, ինչ որ x-ի 6 աստիճանը։ Եվ այս մինուս 7-ը այստեղ ինչ որ դեր չի խաղում։ Եվ x-ի 4 աստիճանը նույնպես զույգ ֆունկցիա է։ Հետևաբար զույգ ֆունկցիա է նաև 3 անգամ x-ի 4 աստիճանը։ Եվ քանի որ այս մինուս 9-ը անգամ x-ի քառակուսին էլ է զույգ ֆունկցիա, եւ այս 8-ն էլ է զույգ ֆունկցիա, որովհետև մենք կարող ենք նայել այսպես. սա 8 անգամ x-ի 0 աստիճանն է, որովհետև x-ի 0 աստիճանը հավասար է 1։ Հետևաբար այս զույգ ֆունկցիաների գումարը կստացվի զույգ ֆունկցիա։ Եվ այստեղ h-x-ում մենք ունենք կենտ ֆունկցիաների գումար։ Այստեղ x-ի 11 աստիճանը կենտ ֆունկցիա էր, եւ հետևաբար -10 անգամ x-ի 11 աստիճանն էր կենտ ֆունկցիա, եւ այդպես յուրաքանչյուր կենտ աստիճանացույց ունեցող x-ը կենտ ֆունկցիա էր։ Հետևաբար այդ կենտ ֆունկցիաների գումարը կստացվի կենտ ֆունկցիա։ Լավ, մենք մնում ենք միայն որոշել, թե ինչպիսի ֆունկցիա է g(x)-ը։ Այստեղ մեր g-ն մինուս x-ում հավասար է 3 անգամ մինուս x բարձրացրած 4 աստիճան հանած 10 անգամ մինուս x-ի խորանարդ գումարած մինուս x-ի քառակուսի հանած մինուս x։ Եվ սա հավասար է, տես, այստեղ մինուս x-ի 4 աստիճանը նույնն է, ինչ որ x-ի 4 աստիճանը, այսինքն մենք ունենանք 3 անգամ x-ի 4 աստիճան, այստեղ մինուս x-ի խորանարդը նույնն է, ինչ որ հենց մինուս x-ի խորանարդը, այսա նույնն է, ինչ որ մինուս x-ի խորանարդը, այսինքն մենք ունենանք մինուս 10 անգամ մինուս x-ի խորանարդ, որն էլ հավասար է գումարած 10 անգամ x-ի խորանարդ, հետո մենք ունենք գումարած մինուս x-ի քառակուսի, այստեղ այս մինուս x-ի քառակուսին նույնն է, ինչ որ x-ի քառակուսին, ուրեմն կունենանք գումարած x-ի քառակուսի, եւ այստեղ հանած մինուս x-ն էլ նույնն է, ինչ որ գումարած x-ը։ Հետևաբար մենք ստացանք այնպիսի ֆունկցիա, որը ակնհայտորեն հավասար չէ մեր g(x)-ին, որովհետև դες այստեղ օրինակ մեր g(x)-ում մեր 10 անգամ x-ի խորանարդի նշանը բացասական է, բայց այստեղ g-ի մինուս x-ում այն դրական է։ Հետևաբար այն հավասար չէ g(x)-ին, այսինքն այն զույգ ֆունկցիա չէ, եւ այստեղ կարող ենք տեսնել, որ այս հատ կենտ ֆունկցիա էլ չէ, որովհետեւ այստեղ կենտ ֆունկցիա լինելու համար մեր g-ն մինուս x-ում պետք է հավասար լիներ մինուս g-ն x-ում։ Բայց այստեղ մենք ունենք 3 x-ի 4 աստիճան g(x)-ում եւ ունենք 3 անգամ x-ի 4 աստիճան g-ի մինուս x-ում։ Այսինքն կարող ենք նկատել, որ սա հավասար չէ, հավասար չէ մինուս g-ն x-ում։ Որովհետև կրկին, եթե այն հավասար լիներ մինուս g-ն x-ում, ապա այս 3 x-ի 4 աստիճանը կունենար բացասական նշան։ Եվ այս x-ի քառակուսին նույնպես կունենար բացասական նշան։ Հետևաբար մեր g(x)-ը ոչ զույգ է, ոչ զույգ և ոչ էլ կենտ, ոչ կենտ։ Այսքանը։